Սրանք հասկանում են, որ այս եկեղեցու արշավը նախ չեն մարսելու։ Հիմա էլ տեսաք, այս Իրանի դեպքերը երբ որ կատարվում են, այս կարծես թե տենց հոп մեկ էլ դարձավ, արա, բայց էլ այս եթիմի վիճակ էլի դու նայ, արա հարևանի վրա սենց հարձակում ա, Թեհրան են խփում։ Արա անասունը երկիրը թողել ա, որ կարան չէ մեզ դիմեն, մեզ բարեկամ երկիր ախպեր, կարա չէ մեզ դիմի մի հարցով ասի։ Ինքը չդիմի, ինքը գոնե առաջ։ Մենք առաջարկենք մի բան, ինքը մեզ դիմի։ Սահմանին հումանիտար բաներ ենք պատրաստ լինենք, որովհետև եզակի մեր բարեկամ հարևանն ա, ախպեր ջան։ Արա ասի սահմանին հենց հիմա հումանիտար բեռներով սպասում եմ, եթե պետք է, ասա կամ անասունը թողել ա աղջկա հետ, արա տուրիստների ընտանիք, արա աղջկա հետ գնացել ա Պրագա, աղջիկդ ինչ գործ ունի, արա ինչքան կարելի է չարաշահել պետական ռեսուրսներ, Ի դեպ Պրագա այցի վերաբերյալ այս շատ կարևոր տեղեկատվություն է, այդ Պրագայում այդ ինքը որ գնացել է իբր ինչ որ բանի միջոցառման մասնակցելու։ Գլոբ եսի մի։ Դա բնավ այդքան էլ է դրա հետ կապ չունի, ուրեմն մեր ունեցած տեղեկությունները ու իրականում այդ տենց է, Պրագայում է գտնվում այդ բոլոր soft power-ների, այդ գործակալական ցանցերի կենտրոնների, օրինակ, մի վեցն ա այդտեղ շատ լավ աշխատում,